Դուք ինչպես եք գնահատում Քայլերթը միջև Դիլիջանի ոլորաններ եւ հետագա ընթացքի մասին կխոսենք։ Սա ընդհանուր Քայլերթը որակել են որպես հաղթարշավ եւ համոզված եմ, որ այդ հաղթարշավը իր ճշմարիտ հանգրվանին է մոտենում, երբ ասում եմ հաղթարշավ եւ մարդիկ պետք է հարցնեն, ինչի է հաղթարշավ, որովհետեւ սուտը փշրվելու է ճշմարտության ոտքերի տակ, որովհետև մենք կարողանալու ենք տեսնել, թե ինչպես է տաճարը հաղթում փողոցին, մենք տեսնելու ենք Սրբազանի այն խոսքերը, որը հնչեցնում է, մենք այդ բոլորը գնում ենք կատարված տեսնելու եւ դրան մոտ ենք, դա իրականություն է դառնալու, վերջապես մեր ժողովուրդը կազատվի այս ստի կեղծիքի ճիրաններից, վերջապես կտեսնենք, որ այս շարլատանները, որոնք խոստումներով եկան, որոնք եկան բազմաթիվ ծրագրեր ներկայացնելով, բոլորը մերժվեցին, փշրվեցին, դուք տեսեք նախընտրականում ինչ էին ասում, Արցախի անվտանգություն, հայոց սահմանների անվտանգություն, այդ բոլորը շրջանցվել է, մոռացել են, մնացել է միայն մի բան, ինչպես արևմուտքը ասաց, Հայաստանում մի աճ եղել, որտեղ կոռուպցիոն աճ եղել, եւ ես վստահ եմ, որ մենք հիմա կկարողանանք մեր գաղափարները կյանքի կոչել եւ մեր ժողովրդին ոտքի հանել։ Իսկ հանգրվանը ո՞նց եք պատրաստում, որն է լինելու։ Հանգրվանը լինելու է բնականաբար կառավարության հրաժարականը, ազգային ժամանակավոր կառավարության ձևավորումը եւ այո, թողան գիտնականները, մասնագետները եւ վերջապես դիլետանտներին մերժեն, կան մարդիկ, ովքեր գիտակցում ունեն, ովքեր այդ տվյալ ոլորտի գիտակիցն են եւ կարող են դուրս բերել այս ճահիճից, այս անկումից եւ այս խայտառակությունից, որ միջազգային հարթակներում ենք ունենում։ Ինչու՞ չէ թողնում խոսենք Սրբազան, ինչ որ խնդիր կա։ Չէ, մտածում եմ, ես ընդհանրապես էմոցիոնալ մարդ եմ եւ գուցե փորձեմ արդեն գնահատականներ տալ, ես անձնավորված չեմ խոսում, ինչպես տեսակ, ես ընդհանուր մտքեր եմ ասում եւ այո, ես վստահ եմ, որ այս ստիկ այսօրությունը փլուզվելու է վերջապես։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։